Հարունտոնոյի անձեր Նյու-Յորքյան հայտարարությունը Ադրբեջանում շատ էսպես աղմկոտ ընդունեցին, սպառնալիք համարեցին, իրականում ինչ էիք ուզում ասեք ձեր այդ հայտարարությամբ? Ինչ-որ ասել, ասել եմ, եկեք շարունակենք, արդեն ասել եմ ամեն ինչ։ Պարոն Մոսկովյան, այցից մանրամասներ կներկայացնեք մի քիչ։ Ինչ մանրամասն, ամեն ինչը թափանցիկ է։ Ինչ պայմանավորվածությունների մասին էր խոսքը։ Դուք ինքնաթիռների մասին խոսեցիք, դրանցից բացի ինչ կարող եք ասել, պարոն նախարար։ Տարբեր այն մատակարարումները, որոնք որ պետք է իրականացվեն մինչև տարվա վերջ, մյուս տարվա ընթացքում բոլորի վերաբերյալ պայմանավորվածությունը զրկվելված են, ուղղակի մանրամասնությունները չեմ կարող ասել։ Եթե որ կմատակարարվի, այս ժամանակի խոսքը։ Տեսեք, տեղեկություն հայտնվեց, որ այստեղ ռուսական ավիաբազայում հա նույնպես ինքնաթիռներ են Su-30-ները տեղաբաշխվելու և Հայաստանն էլ է գնում։ Սա ինչպես կբացատրեք, ինչպես կմեկնարկեք։ Ադրբեջան չկա ռուսական բազան մոդեռնիզացվելու է ժամանակի ընթացքում և համապատասխան որոշումներ են կայացվելու տեսակի և քանակի վերաբերյալ բոլտոնության։ Առաջ բոլտոնն առաջարկում է Ամերիկայի զենքը, նաև Հայաստանն այս ուղությամբ ինչ մտածեց։ Դեռևս ես առաջարկ չեմ ստացել որևիցե։ Վարչապետի հետ հանդիպման ժամանակ նա ասել էր կարող է դիտարկել։ Ճիշտ է ասել է, ինքը այդ առաջարկությունն արել է, բայց կոնկրետ ոչ մի առաջարկ։ Սպասում եք պարոն նախարար, ասես կամ ամերիկյան կողմից թե։ Սպասելը ճիշտ, մենք շուկան ուսումնասիրում ենք որակի տեսակի և գնի տեսանք։ Եթե մենք տեսնենք, որ առաջարկությունները այնպիսին են, որ կարող է ձեռքբերումներ լինել, և դա թույլատրելի լինի Միացյալ Նահանգների համար։ Վեսպրիձելը բանակում ինչու չի վերանում, մեղրի դեպքերը դրա վառ օրինակներ, երբ որ կանեպեին աճեցրել, հետո լքել էին զրսաղում բաստողման արդյունքներ և ինչ պատասխանատվություն։ Եվ ծառայական քննության արդյունքներով բացի մեղադրանք առաջադրելուց կան սպաներ։ Այսինքն դրանից մենք կան նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերում իրականացված ծառայողական քննություն, իրականացվում է նախաքննություն, համապատասխան մարմինների որոշ մասը ավարտված է, որոշ մասը դեռևս շարունակվում է, տարբեր էպիզոդներ են և մեղավորները պատժվում են, բայց քանի որ արդեն նախաքննությունը իրականացվում, արդեն ծառայողական քննության անցկացման մանրամասն անցկացման հնարավորությունը չկա արդեն։ Որքան ժամանակ է դատել, պարոն Տոնը։ Դե լինում են, տեխնիկական խնդիրներ լինում են, զինված ուժերը մեծ են, հզոր են և շատ ուրջ օրգանիզմ են, լինում են պատահարներ։ Պարոն նախարար, վերջերս Մարտակերտի ընդորամասն միջադեպի մասին բարձրաձայնվեց, նաև զինծառայողը ինքնանձամբ ասաց, որ սպայի կողմից սեռական բռնության է ենթարկվել։ Ես ուզում եմ ասել, թե պարզաբանեիք, հա, այս դեպքի հետ կապված զինված ուժերը առողջ օրգանիզմ է, երբ որ ինչ-որ փոքրիկ փարախիկներ են լինում, միկրոբներ են լինում, ինֆեկցիաներ են լինում, բոլորը դրա մասին իմանում են, որովհետև առողջ օրգանիզմ է, լինում են այդպիսի բաներ, ինչպես հասարակության մեջ, այնպես է զինված ուժերում, բայց զինված ուժերում շատ ավելի քիչ, նորմալ չի, բայց լինում են պատահարներ, որոնք որ մասնավորապես Մարտակերտում եղել է, պարոն նախարար, Մարտակերտի զորամասում եղել է նման դեպք։ Եղել է թե չի։ Ինչո՞ւ մեկը հայտարարում է։ Լրագրողներ հանուն մարդու իրավունքների կազմակերպությունն է հայտարարում հղում անելով զինծառայողի։ Պատրաստ լինեմ որևիցե մի բան խոսելու այդ դեպքի վերաբերյալ, պատճառներով կսեղեկացվեմ։ Հիմա այս պահին ես կներեք, կարող եք ձեռքը հինգին եմ վերադարձել։ Այսինքն տեղեկացնում եք, այդպես միջադեպ եղել է, թե ոչ հասկացանք։ Լսել եմ այդ մամուլից։ Պարոն Տոնը հարց է հետևյալն է, Հայաստանի պաշտպանության նախարարը փաստորեն ստացվում է Ռուսաստանի քաղաքացի է, այժմ հայտնի չէ, հա, այսպես ու է, կամ ասում են, որ Ռուսաստանում է, դուք էստեղ ազգային անվտանգության խնդիր չեք տեսնում, առաջին, որ պարզվեց Հայաստանի պաշտպանության նախարարը նաև օտար պետության քաղաքացի է, և հիմա չգիտենք որտեղ է նա։ Իսկ դա սահմանապակված է օրենսդրությամբ։ Երկրորդ քաղաքացիություն ունենալը Հայաստանի պաշտպանության նախարարը մասնական է։ Դուք ինձ տարում եք բարոյական դաշտ, ես ունեմ իմ
այսպես ասած վարկի կանոնները։ 2000-ականներին տանորման չի եղել պան Տոնյան, 2000-ականներին երբ ինքը եղել է Ռուսաստանի դաշնության քաղաքացի, եթե չեմ սխալվում, օրենքը արգելել է երկրորդական։ Հայաստանի պաշտպանության նախարարը կարող է լինել երկրորդական։ Ես անձամբ նորմալ չեմ համարում, բայց օրենքով կարող է լինել։ Բայց ռազմական անվտանգության տեսակետից արդյոք դա կասկածների ռիսկերի առիթ չի դառնա։ Ես ասում եմ, ես որպես Դավիթ Տունոյան, դա նորմալ չեմ համարում։ Ինչա դա նշանակում, եթե մարդը, ասենք, ունի նաև այլ պետության քաղաքացի ու Հայաստանի պաշտպանության նախարարն է, ինքը մտածում է, որ մի օր կարող է գնա այդ պետությունը, ի՞նչա դա նշանակում։ Ուրեմն գնահատականը տրվել է այն ժամանակ, որոշումները կայացվել են գերագույն հրամանատարների կողմից, կոչում շնորհելու կամ չշնորհելու, եւ միջնորդվել են պաշտպանության նախարարների կողմից։ Ուրեմն այդ ժամանակվա գնահատականը եղել է այդպիսին, որը նախարարություն է տվել շնորհելու։ Վերջին ակտիվ քննարկվեց, որ ապրիլյան պատերազմը պայմանավորվածությունների ակտիվ է եղել եւ զոհված ինտարաղների ծնողներն են։ Չկա այդպիսի բան։ Ոչ մի պայմանավորվածություն։ Ինչ խնդիրներ կան բանակում։ Բազմաթիվ, որոնք որ մենք փորձում ենք լուծել։ Շնորհակալություն, այսօր սահմանապահի օրն է։ Պարոն Տոնոյան, եւ մեկ հարց է, Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ թալանացների փողերը պետք է ուղղեն բանակ, բանակի ծառ։ Շատ ուրախ կլինեմ, որ այդպես է։ Իհարկե, որոշակի։ Այո, այո, չեմ կարող ասել։ Ինչ է արվել այդ։ Չեմ կարող ասել։ Այո, շատ համատեղ ծառայություն է իրականացվում տարբեր ուղղություններով, տարբեր աշխարհագրական մասերում։ Շատ լավ, բարձր։ Բարձր, բարձր որակի։ Գերագույն հրամանատարային հայտարարություն։ Գերագույն հրամանատարի։ Ներողություն, մտահոգիս չէ, որ նա ասում է, ես բանակցությունները սկսում եմ նոր կետից, նկատի ունենալով Արցախյան հարցի բանակցությունները, մի կողմ թողնելով նախկին ղեկավարների մինչ այս վարած բանակցությունները։ Այսինքն, ուզում եք ես ինչ-որ մի հարց կամ սկալ բան ասեմ։ Այսինքն նորմալ։ Այսինքն ինչն է նշանակում։ Հայաստանի Հանրապետության վարչապետը որոշումներ է կայացնում բանակցությունների համար, արտաքին քաղաքականության համար պատասխանատու է, բանակցություններ է վարում։ Դուք ուզում եք պաշտպանության նախարարը մեկնաբանություններ անի այդ ոլորտում։ Այսինքն ինչ այս որևէ արդյունք չունենք այդ Սերժ Սարգսյանի կամ մյուսի բանակցության արդյունքում, որ հիմա վարչապետը դա մի կողմ է թողնում եւ նոր կետից է սկսում իր բանակցությունները։ Պարոն նախարար, ճիշտ ասած չեմ հասկանում։ Պարոն նախարար, պաշտպանության բանակի գեներալ, ինչո՞ւ միգա ինքը իր ի պաշտոնը նոր պաշտոն է ստանձնել, սկսում է բանակցությունը, այստենց եմ հասկանում։ Իր պաշտոնի ստանձման օրվանից սկսում է բանակցային գործընթաց։ Պարոն նախարար, պաշտպանության բանակի գեներալ Օգանովսկու հրաժարականի հետ կապված կխնդրեմ ձեր մեկնաբանությունը, առհասարակ հաշվի առնելով նաև նրա փորձը մարտական անցած ուղին։ Նրանից առաջ նաև Լևո Մնացականյանն էր, դուք այս մասով մտահոգություն չունեք, որ նման կադրերը հրաժարական են ներկայացնում կամ այսպես նարթողում են ծառայությունը։ ԱՄՆ-ի ժամանակը կա եւ դա կատարվում է ժամանակի պայմանների եւ կարիքների պատճառով, այսինքն խնդիր ես խնդիր չեմ տեսնում, բոլորը ավերջ չեն։ Իվացելի պրոֆեսիոնալ կադրեր, որոնք որ կարող են շատ օգտակար լինել, այսինքն բայց մենք իրանք մեր հետ մնում են եւ շարունակում են, եթե հարցություն լինի, իրենք շարք են կանգնելու բոլորը։ Բոլորը։